Տիկի նախարար, ասեմ ձեզ, որ մեր գործընկերոջ հարցադրումը նրանից էր ոստիկանուի մեր ցանկալին 25 թվականին զեկույցով երբ որ հանդես կգաք, մենք այնտեղ նոր մտահոգիչ հարցերի պատասխանները տեսնելու ենք մեր բոլոր գործընկերները եւ մի հարց, վերջին հարցն է, քանի որ Տիկի նախարար, գիտեք, որ մեր օրենքը ընդունելուց հետո ես եւ նախկին նախարարին եւ հիմա ձեզ նորից ուզում եմ ասեմ գաղտնալսման մեր ոստիկանությանը տված իրավասությունները երբ է դառնալու իրականություն 25 թվին կտեսնենք թե 24-ի վերջում արդեն դա կլինի իրական որտեղ դա մեր օպերատիվ համակարգի կարողությունները էապես բարձրացնելու է դա գաղտնիք չի Ես ճիշտ ասած արդեն վերջում էլ 25-ի վերջում այսպես ասեմ Ես արդեն անհանգստանում եմ ճիշտ ասած Ոչ չեմ տվել որ այս հարցադրումը չէր հնչում ասեմ որ եթե իրատեսականորեն ենք նայում բյուջետային պլանավորումը քանի որ մեծ է իրականացվելու է 2026 թվականի բյուջեով Այս պահին հիմնովին վերանայվում են այն բոլոր տեխնիկական բնութագրերը, որոնք կարիք կա այս նախաձեռնությունը կյանքի կոչելու համար եւ վստահեցնում եմ, որ 2026 թվականի պետական բյուջեի շրջանակներում հայտը, որ ներկայացվի ազգային ժողով, հստակ արդեն թե գնային, թե մնացյալ առումով պատկերը կլինի, ինչու եմ ասում սա 26 թվական, որովհետեւ պիտի իրատես մոտենանք հարցին, այս տարի շատ դեռևս բյուջետային պլանավորումներ կան, որոնք որ պիտի կյանքի կոչվեն եւ մենք պիտի նաեւ հետեւողականորեն գնանք դրան, այնպես որ այս պայդրությամբ ամբողջովին վերանայում ենք մեր մրցութային փաթեթը, որովհետև այդ ոլորտում հատկապես տեխնիկան գնալով անընդհատ զարգանում է, թարմանում է եւ անել գնում 2 տարի առաջվա գնահատումով կամ անել գնում նույնիսկ 1 տարի կամ կես տարվա կտրվածքով դա կարող է արդեն ոչ արդիական գնում լինել։ Ամբողջի մասով հիմա կդժվարանամ ասել որպեսզի լսեն, որտեղ սա ես համարում եմ կարևոր հարց, ոստիկանական համակարգը, ներքին գործերի նախարարության ամբողջ համակարգը, քանի տոկոսով է համալրված։ Նախարարության ամբողջ Ինչքան ազատ հաստիկներ ունենք, որպեսզի բոլորը հասկանան։ Ես կարծում եմ ձեր հարցադրումը այն տրամաբանությամբ էր, որ ես ուղղորդեմ մեր բոլոր հայրենակիցներին դիմելու ոստիկանության բաց ընդունելությանը, այո, որովհետև այնտեղ հատկապես համայնքային ոստիկանության դեպքում մի քանի 100 թափուր հաստիկային միավորներ ունենք, բարեկային ծառայության դեպքում եւս մի քանի 100 թափուր հաստիկային միավոր կա, քրեական ոստիկանության համար շուրջ 100 թափուր հաստիկային միավոր ունենք, այնպես որ հորդորում եմ նաեւ մեր քաղաքացիներին հետեւել մեր ընդունելության հայտարարություններին, ընդ որում հատկապես այն տրամաբանության մեջ, որ մենք առաջիկայում իհարկե ազգային ժողովի կրկին բարձր հովանու ներքո պիտի հանենք 35 տարվա տարիքային շեմը եւ կարծում եմ սա շատ լավ հնարավորություն է մեր այն հայրենակիցների համար, որոնք որ հնդածս թե իրենց ուսման վրա են ներդրում արել, թե իրենց մնացյալ ուղղություններով զարգացման վրա չխորշեն դիմելու ոստիկանության համակարգ միայն այն պատճառով, որ 35-ն անցնեն օրինակ, որովհետեւ մենք այնպիսի սխեմա ենք գծել, որ կարևոր է բովանդակությունն է, կարևորը հմտությունն է եւ անձի նկարագիրը, որպեսզի նա կարողանա տեղ զբաղեցնել մեր համակարգում։ Մենք ունեցանք կին նախարար, ուժային կառույցում, ներքին գործերի նախարարությունում, նաեւ խոսում ենք կանանց ներգրավության մասին։ Նայեք մեր պահպանության ծառայությունում կտեսնեք գեղեցիկ աղջիկներ ավտոմատով, մեկի մոտեցա հարցրեցի շատ սիրում զենքը, ինչի բանակում չես, այստեղ ես, իհարկե զինվորական համազգեստով են այստեղի ծառայություն տանող աղջիկները։ Բայց մենք ունեցել ենք հրեշտակների զորամաս։ Այո։ Ինչ եղան մեր հրեշտակները։ Դե այդ ստորաբաժանումը չկա, բայց մի շարք ծառայողներ, որոնք որ պատշաճ կենսագրություն են ունեցել, տարբեր ստորաբաժաններում անցել են ծառայություն։ Այո, ընդհանուր մինչև բարեկային ծառայություն եմ ունեմ ծառայողներ։ Եվ արժի որպեսզի ինչ որ մի ձև գտնել, որ գրավչություն է տառումը, որպեսզի իրենք ոչ թե միայն կին դիտենք, այլ կին, որը որ տղամարդկանց կարող մղի խիզախումների կամ զսպի ավելորդ ուժ կիրառելուց եւ այլն, այսինքն համաչափ գործողությունների միջև այստեղ։ Շնորհակալ ենք։ Ձեզ եմ շնորհակալ։ Պարոն Դանիելյան, հեսա դուք ակտիվ կմասնակցեք մեր մյուս փուլին։ Չէ։ Դուք մի քիչ ուշացաք, այստեղ շատ բուրըն մենք փուլեր ենք անցել։